Հավաքական արևմուտքի թիմը գործիքը սուտն է կերծիքն է։ Հավաքական արևմուտքը ստանձնել է, որ սորդի դեր դիմացինն էլ ընկալում է ոչ թե որպես գործընկերոջ, այլ զոհի, նկատել է Հայկ Նահապետյանը։ Արևմուտքը սուտը ինչու է օգտագործում։ Ինքը չի նայում ում հետ որ ինքը պայմանավորվում է, ինքը չի նայում որպես իրեն գործընկեր պարտնյոն, որի հետ կարելի է պայմանավորել շուտ բաներ անել, այդ թու նաև Ռուսաստանը, այդ թու նաև Հայաստանը զոհին խփելու համար, որս անելու համար, ինչա պետք, ծուղակ։ Մյունխենյան վերջին հանդիպումը, որին ներկա էր Նիկոլ Փաշնյանը, ըստ ռազմական փորձագետի Հայաստանը հերթական անգամ ծուղակում հայտնվեց։ Արևմուտքը ճիշտ հակառակն է, ինքը պայմանավորում է խփելու համար, որպեսզի քո զգոնությունը ինքը բթացնի, դու չսպասես, որ այդտեղ կարող է հարված ստանաս։ Մյունխենում մի քանի հայտարարություններ հնչեցին, որոնք նոր վտանգներ են պարունակում, համոզված է Նահապետյանը։ Փաշտյանը ասում է, մեր բարեկամի Ռուսաստանի թշնամին, մեր ինչ պետք է լինի, մեր թշնամին չէ լինի, բարեկամի թշնամին քո թշնամին էլ է, չէ՞։ Հիմա պարզվում է Փաշտյանը լրիվ նոր կոնցեպտ ամուսել է, իմ բարեկամի թշնամին իմ բարեկամն է։ Մյունխենում հանդիպում քննարկումները ընդդեմ Ռուսաստանի էին, նկատել է Հայկ Նահապետյանը, Նիկոլը գնացել էր ջուր լցնելու հավաքական արևմուտքի ջրաղացին։ Քեզ համար, երկու քաղաքական խմբակի համար, հիմա փաստացի Ռուսաստանը մեզ համար, ուրեմն, ինչ երկիր է, ագրեսել եւ օկուպանտ։ Հիմա հետաքրքիր է, որ այդ ագրեսել եւ օկուպանտ երկրից Նիկոլը ինչ-որ ակնկալիքներ ունի։ Նահապետյանն ուշադրություն է հրավիրում խաղաղության մասին, հիմնականում խոսում է Նիկոլ Փաշնյանը, ժամանակ առ ժամանակ էլ Ալիևը, զուգահեռ Ադրբեջանը զորավարժություններ անցկացնում, ռազմական փորձագետը եզրահանգել է, պատերազմը մոտ է։ Ադրբեջանի բանակը, ես կարծում եմ, ազնկացում է հրաձգային զենքի պակաս չունի, մեծ քանակի զենք ա գնել եւ նռնակներ, ուշադրություն դարձրել։ Դա հետեւակի գրոհային կամ ոչ գրոհային ստորաբաժանների, հրաձգային ստորաբաժանների զինվածություն է։ Ինչու է գնել։ Եվ երեք օր առաջ Ադրբեջանը մոբ մեծ զորավարություն արեց, հարձակողական տիպի զորավարություն, ուշադրություն դարձրել։ Այսինքն ես այստեղ կարող եմ հետևություն անել, որ Ադրբեջանը փաստացի պատրաստվում է մեծ պատերազմի։ Արմեն Հովակիմյան, լրաբեր։